հարգելի նախագահ, հարգելի գործընկերներ, ես փոքր շեղվեմ թեմայից, նախորդ վեճի ժամանակ մենք չփորձեցինք միջամտել զուտային պատճառը, որ կրքերը ավելի չշիկանան, բայց խոսքս ուղում եմ Համազաս Դանելյանին, որ մորատորիում հայտարարելուց առաջ պետք է նախ պատասխանի մեր հետևյալ հարցին, արդյոք իր օրինակները, ասացվածները վերաբերող ձիուն և շանը պարզաբանում պետք է տա, դա արդյոք վերաբերում է Բարգավաճ Հայաստան խմբակցությանը, թե ոչ, եթե վերաբերում է, ես 20 ասույթ եմ դուրս գրել իշխանության վերաբերյալ և խոստանում եմ, որ ամբողջ նիստը կնվիրեմ դրան, դրանք սպասում եմ պարզաբանման այսօրվա ընթացքում, շնորհակալություն. Ընկերներ, խնդրում եմ տեղից չխոսել, դուք այդ հնարավորությունը ունեք ամբյոնից խոսելու, հեղդագրվեք և կարծիք ձեր հայտնեք։